Ողջույն, սիրելիս, տեր օրսնի կես ծիրոջ օրսնությունն է եւ ծիրոջ շնորհքը խաղաղությունը քես էլինեն ամեն օր, ամեն վայրկյան եւ ամեն րոպե։ Գիտեք, այսօր իմ սրտում մի խոսքա որ ու ուզում եմ խոսեմ, դա Փարիզների մասին է։ Կան ֆիզիկական Փարիզներ, որ մարտիկ կառուցում են եւ Փարիզը ունի իր հատուկ նշանակությունը։ Գիտեք, կան մարտիկ, որ այս կյանքում ունեն սեփական տներ, ունեն դղյակներ եւ իրենց դղյակները, գիտեք, անարիկ պարիսներով պատում են։ Գիտեք, Պարիսպը մի բան ա, որը առանձնացնում ա ներքին կյանքը արտաքին կյանքից, այսինքն այն ինչ որ տեղի ա ունենում Պարիսպից այն կողմ, գիտես, Պարիսպից այս կողմ ի՞նչ կարող տեղի ունենալ, որովհետեւ գիտես, Պարիսպից այս կողմ, գիտես, այդ տան tiroж օրենքներն եւ այդ տան tiroж ցանկություններն ա, որ իրականանում ա եւ նրա կանքն ա, որ այդտեղ դրսեւորվում ա։ Եվ նույնպես գիտես, կա հոգևոր 파리스ներ, որ մենք մեր կյանքում պետք է ունենանք։ Ես ուզում եմ որ մենք միասին նայենք Նեմիայի գիրքը, որտեղ շատ հստակ դալիս է 파리스պի անհրաժեշտությունը, 파리스պի կարևորությունը, եւ ուզում եմ խոսել նրանից, թե ով էր Նեմյան։ Նեմյան դա մի մարդ էր հрья մի մարդ էր, որը գերության պատճառով հայտնվել էր, դիտեսա, թակavori։ Արտաշես Թակավորի Թակավորությունում եւ դարձրել էր նրա Թակավորական պալատի ծառայողներից մեկը։ Եվ ինչա տեղի ունենում Նեմիայի քանքում, երբ որ նա ապրումա Թակավորական արխունիկում, Թակավորի տանը ծառայելով, հանկարծ նրա ղեկավարներից հрьяներից գալիս են իր մոտ եւ Մի բան առաջի բանը որ նա հարցնում է ដասայը, ինչպե՞ս են այդտեղ իմ քույրերը, իմ եղբայրները, իմ հարազատները, եւ եղբայրները խոսում են, որ մեծ վտանգի մեջ են գտնվում նրանք, որովհետեւ Փարիզները քանդված է Երուսաղեմի եւ Կրակով այրված է եւ ամեն ոպե ամեն վայրկյան թշնամուց հարցակման տակ են։ Գիտեք, այսօր եթե դու ունես տուն, ըստ իհը դու ունես տուն եւ խոտան պատերը չկա, խոտան պատերը չկա, դու ապրում ես խոտան մեջ եւ խոտուն առաջի հարգում ես եւ բոլորը տեսնում են թե ինչա կատարվում խոտան մեջ եւ ամեն րոպե դու կարող ես հարձակման takt-ներ, գողերը կարող են գալ, վնասեն, գողանալ, փչացնեն եւ նույնպես merkyank-ն է շատ անգամ լինում, որև, որ երբ մենք մեր կյանքը մեր կյանքում չունենք, ռարիստներ, հոկեվոր ռարիստներ թշնամին փորձում է գիտես նույնպես մտնել, փչացնել, գողանալ, աստոխոսքն ասում ա որ գողը գալիս է գողանալու փչացնի նելու եւ կորցանելու սպանելու համար իսկ Հիսուսն ասում է ես եկա որ դուք կյանք ունենաք ու ավելի ունենաք եւ դրա համար աստոխոսքը մեզ տալիս է ուղեցույց աստոխոսքը բացում է մեր աչքերը բացում է ճշմարտությունը որ մենք տեսնենք եւ մեր կյանքերը կառուցենք ճշմարտության հիմքի վրա Եվ այստեղ Նեմիայի մոտ, երբ որ գալիս են իր հարազատները, պատում են որ Պարիսպները քանդված են, վտանգ է սփռնում, ամեն մեկից, գիտեք, Նեմիայի սիրտը նեղվում է եւ սկսում է աղոտ քան էլ ծիրոճը, սկսում է աղոտ քան էլ ծիրոճը, եւ դա չի լինում մեկ օր, երկու օր, այլ մի քանի ամիս հատատվում եւ մի օր թակավորը տեսնում է Նեմիային, եւ գիտեք, ինչ ասում ասում է, «Քո դեմքը նման չի քո սովորական դեմքին, սա մի բան է, եթե ոչ ասում է սրտից ացավ»։ Մի թե ինչ ապատա է, կարող ես ասել ինձ եւ Նեմիան ինչպես ես շտարտում որով եմ, որովհետև իմ ազգը, իմ քաղաքը, իմ հարազատները այսպեսի այսպեսի վնասներ են քաշում եւ թակավորը բարեհաճում, այ եւ նրան արծակումը Տերը շնորհքա տալիս Նեեմիային, որ Նեեմիան գնա եւ կառուցի, որովհետև նայր սրտում դրել էր կառուցել իր հայրերի քաղաքի պարիսպները, որպեսզի այդ վտանգը դադարի։ Եվ ինչա տեղի ունենում, երբ որ նա գալիս է կառուցելու, եւ երկրորդ գլուխ 17-րդ խոսքում գրված է այսպես եւ նա հավաքում է ժողովրդին եւ ասում է՝ դուք տեսնում եք այս հշփառությունը որի մեջ մենք կանք, որ Երուսաղեմը ավերակ եւ նրա դռները կրակով այրված են։ Եկեք Երուսաղեմի բալիս պշինենք, որ այլևս նախատինք չլինեն։ Եվ ես նրանց պատմեցի, որ Աստծո ձերքից վրաoverline հաջող է եւ այստեղ շառոնակցուն ասում է եւ վեր կենանք եւ շինենք եւ իրենց ձերքերը ուժովացրին այս բարի գործի համար։ Սիրելիս հետա kerkի իրավիճակի մեջ էր հայտնվել Աստծո ժողովուրդը։ Աբրում են միտեղ որտեղ Փարիզները քանդված եւ արված են եւ աշնամին ամեն ոպե կարող էր հարցակվեր կարող էր գերի տանել նորից իսرائیլի ժողովրդին տղամարդկանց կանանց երեխաներին եւ Նեմեան իր սրտում դնում է որ լսում է այս լուրը իր սրտում դնում է կառուցելու Փարիզները եւ մենք տեսնում ենք երկրորդ գլուխ 17-րդ խոսքում որ նա գալիս է եւ կոչ է անում որպեսի Փարիզները կառուցեն եւ ժողովուրդը գիտեք միաբանվում են Նեմեայի հետ եւ Կարևոր մի բան ասում Նեմյան, այտեղ ասում է, տեսնում եք այս շփոռությունը, որի մեջ մենք կանք, որովհետեւ Երուսաղեմը ավերակ եւ նրա դռները կրակով այրված են։ Եկեք շինենք, որ այլևս նախատինք չլինենք։ Գիտեք, ինչպես ֆիզիկական ռարիսմներն են իրենց իրենց որ փակում են քո ա, ներքին կյան, կյանքը արտաքին կյանքից, այնպես էլ հոգեվոր ռարիսմներն են իրենց իրենց որ թուլ չեն տալիս, որ այն ինչ որ այս աշխարհի մեջ է, այն ինչ որ, գիտեք, թաշնամին uzumani կարողանա մտնել այսպես քո ներսի կյանքը եւ ավիրի այնտեղ գիտեք մենք շփվում ենք ծիրոջ հետ եւ ծիրոջ խոսքը պահում ա մեզ դրսի բաներից եւ մենք տեսնում ենք մի բան որ գիտեք նեմյան կարևորում էր պարիստները այդ երկրի համար որպէսին նախատենք չլինեն որպէսին թշվառության մեջ չլինեն բայց կային մարդիկ որոնք շատ դեմ էին որ նեմյան կառուցել այդ պարիստները որովհետեւ փակվում էր ճանապարը այնտեղ մտնելու որովհետեւ փակվում են այդ դռները եւ գαλλիսեն եւ փորձում են նրանց խանգարել բայց միևնույնա գործը գնում էր առաջ եւ 4-րդ գլուխ, 6-րդ խոսքում ասում է որ երբ որ պարիսպները ասում է շուրջանակի ամող 4 կողմով ասում է միչև քեսը կառուցեցին ասում է ժողովրդի սիրտը առավ ժողովուրդը սիրտը առավ այլ ավելի կառուցելու որովհետև որովհետև տեսան որ միչև քեսը կառուցել են պարիսպները այսօր իրենց մեր կյանքում նույնպես պետք են անհրաժեշտ են հոգևոր պարիսպները, որ մենք կարողանանք ապահով մնակվել։ Սատանան ուզում է, որպեսզի մենք գիրես բաց լինի մեր կյանքը եւ սատանան ուզում է, որ գիրես ամեն րոպե երկու մուտք ունենա մեր կյանքի մեջ։ Պետրոսի առջեջ դտում գրված է, որ սատանան գորոզ առյուծիպես մանա գալիս թե որին կուլտա։ Գիտեք, օմ կարա կուլտա սատանան, նրան օմ պարիսպները քանդված ավ որտեղից որ նա կարող է մտնի ներս, բայց այսօր եթե իմ ու հոկոյանքում հոգեվոր պարիստները կանգնած են եւ մենք պահում ենք այդ պարիստները, մենք կարոցում ենք այդ պարիստները, գիտեք ինչ կլինի, նա չի կարա մտնի, ինչնա որ քանդումա պարիստը, ինչնա որ նա քանդումա։ Գիտեք առակած գրքում գրած ասում է, եթե ցանկապատը ցանկապատը քանդեցիր, ասումա, օցը կմտնի եւ կխայթի եւ կկծի քեզ։ Սիրելիս Աստվածաշունչը, ուղեցույցը ինձ եւ քեզ, ասում արդյոք Աստվածաշունչը գիտես տալիս աս մեզ մեր կյանքի, գե Կանոնները թե ոնց մենք պետքապենք շատերը նայելով Աստվածաշնչին, ասում են Աստվածաշունչը սահմանափակումներ է դնում, սա չի կարելի նա, չի կարելի նա, չի կարելի։ Եվ ես ուզում եմ քեզ ասեմ, որ երբ որ մենք լինելով քրիստոնյա, լինելով Հիսուսի հետևորդները, բայց շարունակում ենք մեղքի մեջ ապրել, իրենց այն քանդումը ցանկապատ է, եւ այն քանդումը Փարիզի մեր կյանքից եւ դուրաբացում որպեսի Սատանան մտնի։ Գիտեք այսպիսի հետա-կրկիր պատմություն շատ իրական պատմություն դա ทรոյաทรոյա քաղաքի մասին, է, որի պարիսպների պատճառով իրենց ոչ մեկ չէին կարողանում ներս մտնել այս քաղաք, եւ այս քաղաքում անեն են ինչ որ իրենք ուզում են եւ գրավեն այդ քաղաքը։ Այնքան ժամանակ, ինչեւ այդ ձին, այդ տրոյական ձին ներս է մտնում քաղաք։ Սիրելիս նույնպես մերկյանքն է սատանան ամեն ինչ ուզում առնի, երբ որ տեսնում է որ նրան չի հաջողվում մտնել մերկյանքի մեջ, նա միշտ մնում է այնքան ինչեւ մի տեր մի անց մի արանք կբացվի կբացվի եւ կմտնի դրա مارսիելիս ինչ պետք է անենք մենք որպեսի տեղ չտանք սատանային որ նա կարողանա ներս մտի մեր կյանքը ամեն օր մենք պետք ապրենք է ապրենք ծիրոջ հետ եւ ամեն օր մենք պետք է կառուցենք մեր հոգեոր պարիստները ծիրոջ հետ շփվելով ծիրոջն ասելով նրա խոսքը վերցնելով մեր կյանքը աստու առաջ բերելով մեր աղոտքներով մեր երկրպագությամբ մեր հավատքով մենք շարժվենք առաջ որպեսի այդ պարիստները մնան եւ մենք չպետք է քայլենք մեջ քեմիջal պետքա հետ գանք մերքից ապաշխարենք եւ տiroչ հետ ապրենք դրանмар սիրելիներս սատանան միշտ էլ ուզում ա քանդի միշտ էլ ուզում է տեղ ուզումա գտնի որպեսի մտնի եւ ավիրի մեր ներսը ավիրի մեր կյանքը բայց եթե որ կան պարիսներ մեր 4 կողմով շրջապատված միգուցե հարվածներ կլինեն միգուցե դժվարություններ կլինեն բայց քո ներսին ներսը չի վնասվի բայց դու կկանգնես նորից միգուցե դու զգացել ես քո կյանքի վրա հարվածներ դու զգացել ես շատ բաներ որը եկելա քո կյանքի վրա գե բաց եթե դու շարունակում ես հետևել Աստծուն, վերցնել Աստոխոսկը եւ Աստծուն քեզ ապավեն դարձնել եւ Աստծուն քեզ դնել Փարիսպիպես, Աստծուն քո առաջ, գիտես ոչ մի բան էլ չի լինի քեզ։ Դու կընկճվես, դու միգուցե մի փոքր վարքան կնեղվես մի բան կլինի, բայց դու կկանգնես ոդքի եւ Սատանան չի կարող նվաճել քեզ։ Գիտեք Սաղմոսների մեջ 18 18-ի 10-ում գրված է որ տերը ամուր աշտարակա տiroջ անունը նրանից վախեցողները իմար այնտեղ փախնում արթարը եւ ապաստան է գտնում գիտեք տiroջ մեջ լինելով մտնելով տiroջ մեջ տiroջ դիրոչ... Տիրոջը կոմեջ դնելով գիտես դու ապաստան ես վերցնում տիրոջ անունը զորավոր ձևի փահումա ինձ ու քեզ Հիսուսն ասեց Հովանեսի ավետարանի մեջ որ եթե մնակ ինձանում եւ իմ խոսքերը ծեզանում մնան ինչ էլ որ կամենակ կը խնդրեք եւ կը լինի ձեզ դրա մաս իրեններս ես ուզում եմ որ մենք այսօր հասկանանք մի բան մի գուցե դու նայես ոսքոյքանքում ու ասում ես ինչի համար իմքյանքում ես հավատում եմ Աստծուն ես տիրոջը հետեւում եմ ես կարիլում եմ տիրոջը բա ինչի է իմքյանքում սենց ամեն բան ոնց որ բաց լինի ամենばん ոնց որ գիրեք հարցակումների տակ դի ես ուզում եմ քեզ կոչ անեմ հետևի արդյոք հոկեվոր պարիսպներդ քանդվել են արդյոք դռներես բացել սատանայինмар որնա գայև ավիրի եթե այո իրենես ուրեմն ժամանակն է ապաշխարես դիրոջ դիրոջ առաջ գիրես ներողություն խնդրես եւ սկսեց կառուցել քո հոգևոր պարիսմները տiroչ այդ ամեն որ վերականգնես քո աղոտքի կյանքը վերականգնես քո խոսքի կյանքը տiroչը ծառայելու քո կյանքը միտեղ որ ուզում եմ նորից իքթամ նաոմի մարգարեություն երկրորդ գլուխն ասա եւ գրված է այսպես երկրորդ գլուխից առաջի խոսքից ասում է խորտակող է վեր գալիս քեզ դեմ Պահիր Պարիսպը, ճանապարհին նաև մեջքը ընդածրու, ուժը շատ զորավոր լինի։ Սիրելիներս, ուզում եմ քեզ մի բան ասեմ, գաթշնամի, որը չի ուզում, որ դու ապահովության բնակվես, բայց կա մեր Տերը, որը պատրաստ է ողելում ես ամեն ճարիքից, ամեն խոչընդոտից։ Եվ նա խոսում է մի բան, որ թշնամով խորտակող է գալիս, թշնամին է գալիս, բայց դու պահիր Պարիսպը որ նա չկարողանա ներս մտնել, եւ ոս մենք պետքա պահենք Պարիսպը ասում է ճանապարին նայելով։ Մեշքը տասում է, «Պնդածրու ուժըդ շատ զորավոր լինի»։ Մեր ճանապարը Հիսուս Քրիստոսն է, իրոք Տեր ասեց, «Ես եմ ճանապարը, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը»։ Եվ մենք իրոք եկեք նայենք Հիսուս Քրիստոսին եւ մեր կյանքը ոչ միայն նայենք, այլ ապրենք Հիսուս Քրիստոսի հետ, զորանանք նրա զորությամբ, մեշքներս պնդացնենք նրա խոսքով եւ Պարիսպը հենց եւ այդ ժամանակ ինչքան էլ ուզում է գաղխորտակողը չի հաջողվել եւ նա չի կարող մեզ վնասել Հիսուս Քրիստոսյանով Տեր օրսնի քես Տիրոջ շնորհք եւ խաղաղությունը քեզ հետ լինի Ամեն